Բարև ձեզ, ձեր հետ էլ Միրան է, այսօր որոշել եմ պատրաստել տավարի մսով և լոբով համով աղցան։ Վերցրել եմ և սպիտակ լոբի, խաշել եմ նախապես, որպեսի արագ ստացվի տեսանյութը, մոտավորապես մեկ բուր եմ վերցրել և սպիտակ լոբին, և կարմիր լոբին, շատ գեղեցիկ գունեղ աղցան է ստացվում։ Աղով խաշել եմ, տավարի միսը վերցրել եմ մոտավորապես 300 գրամ միս, լավ խաշել եմ, միսը կտրատելու ենք երկար, որպեսի գեղեցիկ ստացվի աղցանը։ Կմանրացնենք հիմա մի քիչ, շատ լավ կխաշեք միսը բզգտվելու աստիճան, այսպես բարակ երկար։ Վերցրել եմ նաև բուլղարական պղպեղները 3 գույնի, 1 գլուխ սող, աղ, պղպեղ, խնձորի քացաղ և արևածաղկի ձետ։ Հիմա ես միսը արագ-արագ կտրատեմ և ավելացնեմ մեր լոբին։ Ինչու եմ վերցրել 2 տեսակի լոբի, որպեսի գեղեցիկ ստացվի։ Ահա մեր երկարավուն կտրատած միսը կլցնենք լոբու վրա, կթողնեք անպայման մի քիչ սարչի ամեն ինչը։ 1 գլուխ սոխը, տեսեք, երկարավուն նույնպես կտրատել եմ, կավելացնենք մեր բաղադրիչներին, կվերցնենք կես-կես հատ ամեն գույնից պղպեղները, երեք գույն եմ վերցրել, կարմիր, դեղին և գազարագույն։ Եվ նույնպես երկար կտրատելու ենք, մաներ ու երկար այս չափի։ Այսպես, և կավելացնենք մեր աղացրիչներին։ Կարող եք նաև մաներ կտրատել, պարտադիր չէ, երկար, բայց ես երկար եմ սիրում, որտև շատ գեղեցիկ է ստացվում տեսքը, գրավիչ է դառնում աղցանը։ Նաև կարող է տոնական սեղաններն էլ շատ գեղեցիկ զարդարել ձեր աղցանը, այսպես, մի փոքր էլ գազարագույնից անենք և անցնենք առաջ։
Այսպես. Շատ քիչ վերցնել մաղադանոս, կանաչին ըստ ճաշակի է, շատ մանր կտրատել, ես այդպես էլ չսովորեցի կանաչին արև կտրատել։ Ահա, այս քանը։ Կավելացնենք մեր աղցանին մի քիչ արևածաղկի ձետ, մոտ երկու ճաշի գդալ։ Սև պղպեղ, մի քիչ խնձորի քացախ, մոտավորապես մեկ ճաշի գդալ, համի համար։ Աղը ըստ ճաշակի, քանի որ ես աղով եփել եմ և լոբին և միսը, դրա համար ըստ ճաշակի։ Այս քանը լավ կխառնենք, կարող ենք նաև մեծ ամանի մեջ, մի քիչ փոքր ստացվեցին ամանը։ Տեսեք ինչքան գեղեցիկ աղցան ստացվեց։ Այս քանը հիմա ես կլցնեմ գեղեցիկ մատուցվող ամանի մեջ, և կարող ենք չնայած այս աղցանի ամանի մեջ էլ թողնել։ Այս քանը գեղեցիկ համեղ գրավիչ աղցան է մեր։ Այս քանը անպայման փորձեք, ձեզ շատ դուր կգա։ Ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Food Court-ն է։ Միացեք իմ ալիքին և սպասեք նոր բաղադրատոմսերին։ Այս քանը բարի ախորժակ։